Շիպինգ Այլենդ սահմանադրության հետ կապված, քանի որ լրագրողների մոտ զարմանք առաջացավ ժամկետների մասով, կխնդրեի, որ նորից անդրադառնաք, խոսքը այս տարվա մարտ ամսվա մասին է։ Ես գուցե վրիպեցի, նախորդ տարվա ցուցանիշների համեմատ էր հաջորդ տարին, այս տարվա մարտ ամսի մասին է խոսքը։ Տեքստը պատրաստ կլինի այս տարի մարտ ամսին, եւ մենք պետք է արդեն սկսենք մեր իրազեկման արշավը հիմիկվանից, ըստ էության, որովհետեւ կան բազմաթիվ հարցեր, որոնք քննարկվել, քվեարկվել, ընդունվել են այլևս խորհրդի կողմից, եւ մենք պարտականություն ունենք հանրության հետ կոմունիկացնելու այդ հարցերը, որպեսզի մարդիկ տեղյակ լինեն, թե ինչի մասին է խոսքը։ Սահմանադրությունը այլ կերպ, քան հանրաքվեն է, ուղղակի չի կարող, այսինքն վերջնական խոսքը պատկանելու է ժողովրդին եւ ժողովուրդը ազատ ընտրությունների միջոցով հնարավորություն է ունենալու արտահայտել կամքը կողմ կամ դեմ քվեարկելով սահմանադրության նոր տեքստի ընդունմանը։